ժամանակ ունենք բարեփախտաբար այստեղ բազմաթիվ են մարդիկ, որոնք խոսք ունեն ասելու, ես հերթով կփորձեմ փոխանցել, մինչև ամեն գուզեմ նաև տեղեկացնել, որ հավանական է նաև, որ մենք այստեղից շարժվենք նորից դեպի կառավարության շենքի առաջ, որտեղ ունենք տեղեկություն, որ հաջորդ հանդիպումը հնարավոր է, որ Մինսկի խումբի ներկայացուցիչները այնտեղ պետք է, այլևս անունն էլ չեն կարող տալ, ում հետ պիտի հանդիպեն, հա, ում հետ են ուզում հանդիպել, չենք էլ ուզում անունը տալ. Շուշտ ինչպես քիչ առաջ միտք ընդշեց այստեղ բանախոսները, որ շատ ճիշտ պիտի լիներ, որ այսօր Մինսկի խումբի ներկայացուցիչները ոչ թե Դավաճան ժողովրդին դավաճանած իշխանությունների ներկայացուցիչների հետ հանդիպեին, այլ գտնեին մեր հասարակությունում, ժողովրդում շրջանակների ներկայացուցիչներ, որոնք նրանց հետ փորձեին խելքի դային և դեսնեին ինչպես ենք այս վիճակից դուրս գալուց։ Վահեն ինձ մի միտք հուշեց, որ ես ինչ-որ չափով, որոշ չափով պաշտպանությունից հասկացող մարդ, կարող եմ հետևյալը ասել, որ մեր բարդությունից, մեր բարդության գլխավոր պատճառներից մեկը նաև եղել է այն, որ մենք ոչ միայն չենք ունեցել ինքնիշխան պետություն, այլ մենք միագողմանի արդակին քաղաքականություն ենք որդեգրել, մենք փորձել ենք գործընկերություն անել միայն ու միայն մի քաղաքական, աշխարհակաղաքական ուժի հետ, և ես ձեզ վստահեցնում եմ, այդ պատճառով էր նաև մեր բարդությունը։ Եթե մենք առաջկա ժամանակներում չփոխենք մեր երկրի, Հայաստանի Հանրապետության արդակին քաղաքական թիրկավորումը, այսինքն եթե չլինի բազմապևեր թիրկավորում, մենք անընդհատ բարդվելու ենք, ժողովուրդ, ուրեմն բազմապևեր թիրկավորումը ուղղակի կապ ունի մեր պաշտպանության հետ, որի մասին ես անցամբ Նիկոլ Փաշինյանին պատերազմի առաջին օրերից իսկ գրավոր ներկայացրել ենք, ինչ պետք է արվել, նույնիսկ այդ ժամանակ պատերազմը դակավին, որ նոր էր սկսվել, նույնիսկ հնարավոր էր ճիշտ թիրքավորվել և այս աղետալի վիճակին չհասնել։ Այս ամենը ես իմի չայլոց ասեցի, ես պիտի խնդրեմ բարոն Ավետիսյանը վերջապես ընտերցի մեր փոխանցելիք հաստատուղթը այսօրվա, և հիշում եմ, ինչպես ասեցի, մեր շուրջ այսօր այստեղ ներկային բազմաթիվ բանախոսներ, և բարոն Վարդանյանը, և բարոն Հայրիկյանն է այստեղ, ես քիչ հետո փոխանցեմ նաև ձեզ, բարոն Հայրիկյանը։